Իրազե քաղաքացիների միավորումը պնդում է, իր տարածքում սահմանափակելով ծառայություններ մատուցելու հայաստանցիների իրավունքը Ռուսաստանի Դաշնությունը խախտում է ԵԱՏՄ պայմանագիրը։ Ռուսական լրատվամիջոցների փոխանցումը հունիսի 1-ից ռուսաստանյան ընկերություններին օրենքով արգելվել է աշխատանքի ընդունել ռուսական վարորդական իրավունքներ չունեցողներին։ Արգելքը սակայն չի վերաբերում այն երկրների քաղաքացիներին, որտեղ ռուսերենը պաշտոնական լեզու է։ Ռուսաստանի ճանապարհային ոստիկանության ղեկավարը 10-ի հետ զրույցում օրինակ քննադատել էր օտարերկրացի վարորդների պատրաստվածության մակարդակը, հայտարարելով, թե նրանց միայն 10%-ն է առաջին փորձից հաջող հանձնում վարորդական իրավունք ստանալու քննությունը։ Իրազեկ քաղաքացիների միավորման ծրագրերի համակարգող Դանիել Յոաննիսյանն ասում է, Ռուսաստանը սահմանափակումներ է մցնում, շրջանցելով ԵԱՏՄ պայմանագիրը։ Որ տնտեսական ցանկացած միություն, այդ թվում նաև Եվրասիականը, ենթադրում է աշխատուժի ազատ տեղաշարժ։ Այսինքն ես կարող եմ գնալ եւ, չգիտեմ, Ղրղստանում կամ Ռուսաստանում աշխատել այնպես հանգիստ առանց աշխատանքի թույլտվության, առանց որևիցե խոչընդոտների, ինչպես որ դա կանեմ այն երկրում, որի քաղաքացին որ ես ունեմ, այսինքն Հայաստան։ Դա ամրագրված է պայմանագրի 20-րդ հոդվածով, դա նաեւ ենթադրվում է ստեյության պայմանագրի կոնկրետ տրանսպորտային կարգավորումների հետ կապված 86-րդ հոդվածով, այսինքն պայմանագրում այդ ամեն ինչը գրված է։ Եվ ընդ որում պայմանագիրը ունի ցանկացած երկրի օրենսդրության նկատմամբ ավելի բարձր իրավաբանական ուժ։ Կատարված փոփոխությունների արդյունքում ըստ հրապարակումների Ռուսաստան արտագնա աշխատանքի մեկնած հայաստանցի շատ վարորդներ կորցրել են աշխատանքը, որոշները հենց այդ պատճառով ստիպված են եղել վերադառնալ հայրենիք։ Հարցը մի քանի օր առաջ փորձեց բարձրացնել ազգային ժողովի նախագահ Արա Բաբլոյանը Ռուսաստանի պետդումայի խոսնակ Վյաչասլավ Վոլոդինի հետ հանդիպման ընթացքում։ Ռուսաստանում հայաստանյան վարորդական վկայականները ճանաչելու համար Վոլոդինը Հայաստանի իշխանություններին առաջարկեց ռուսերենին տալ պաշտոնական կարգավիճակ։ Ռուսաստանցի բարձրաստիճան պաշտոնյայի այդ հայտարարությունը մեծ վրդովմունք առաջացրեց Հայաստանում։ Ի պատասխանս լրատվամիջոցների հաղորդումների ազգային ժողովի պատվիրակության կազմում Ռուսաստան մեկնած արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ Արմեն Աշոտյանն ասել է, թե ռուսաց լեզվի սահմանադրական կարգավիճակի հարցը Հայաստանի օրակարգում չկա և չի նախատեսվում։ Դանիել Յոաննիսյանը կարծում է, վարորդական վկայականի հարցն ընդամենը պատրվակ էր Հայաստանի նկատմամբ ճնշումներ գործադրելու համար։ Այն, որ Հայաստանում հիմնականում մարդիկ խոսում են հայերեն, իսկ Հայաստանում մարդկանց 98%-ի հիմնական լեզուն հայերենն է, խնդրահարույց է այստեղ կրեմլյան կամ ռուսական պրոպոգանդայի գործունեության համար։ Իրենք տեսնում են խնդիր Հայաստանի վերահսկելու առումով, որովհետև սա անկախ ինստիտուտ է, որ իրենցից ամբողջությամբ անկախ է և որը այնուամենայնիվ ինքնության հիմքում է նստած։ Եվ դրա համար իրենք փորձում են այդ ինքնության հիմքը ինչ-որտեղ քանդել, վնասել, որպիսի ռուսական գերիշխանությունը այստեղ տարածվի։ Իոաննիսյանը Եվրամիության օրինակն է բերում։ Միայն լեհերեն գրված վարորդական վկայականն ասում է, լեհաստանցի վարորդին չի խանգարում տեղաշարժվել և աշխատել Եվրամիության ողջ տարածքում։ Ռուսաց լեզուն, տեսեք, եթե մենք նայենք աշխարհում տարածվածությամբ, ինքը զիջում է ոչ միայն, չգիտեմ, անգլերենին, չիներենին ու իսպաներին, այլ անգամ, չգիտեմ, պորտուգալերենին է զիջում, հա, կամ իտալերենին։ Այսինքն ինքը աշխարհի թոփ լեզուների մեջ չի։ Դա մեկ, և երկրորդը պետք է հաշվի առնել, որ ռուսաց լեզուն նաև պարտադիր չի Եվրասիական միության սահմաններում։ Վերջում հավելեմ, ռուսական կոմերսանտի փոխանցմամբ ԵԱՏՄ-ն Ռուսաստանին առաջարկել է փոփոխություններ կատարել գործող օրենքում, մասնավորապես բացառել արգելքի կիրառումը միության անդամ բոլոր երկրների քաղաքացիների համար։